Նախորդ հոլովակի մեջ խոսեցինք ալիքի մասին։ Օրինակում քննարկելով պարանը, որի ծայրից շարժելով վերև ներքև, նրան հաղորդում ենք ալիքաձև շարժում։ Մեկ անգամ շարժելով պարանի ծայրը վեր ու վար, կստանանք մեկ ալիք, որը կունենա այս տեսքը։ Իսկ եթե անընդհատ շարժենք, ապա կստանանք այսպիսի բարբերական ալիք։ Հանգստի վիճակի և ալիքի առավելագույն բարձրության կետի միջև եղած հեռավորությունը կլինի դա դեպի վեր թե դեպի ներքև, կոչվում է ալիքի ամպլիտուդ։ Ամպլիտուդը զրոյական դիրքից ալիքի առավելագույն շեղումն է։ Հաջորդ հարցը, որին պետք է պատասխանել, ինչ ժամանակ է պահանջվում մեկ անգամ պարանի ծայրը վեր ու վար շարժելու կամ մեկ ալիք ստանալու համար։ Դա կոչվում է ալիքի պարբերություն, որը այն ժամանակն է, որի ընթացքում առաջանում է մեկ ալիք, նշանակվում է մեծատար տեյով։ Չափամիավորը վայրկյանն է։ Օրինակ, կարող է մենք շարժում ենք պարանի ծայրը վերև ներքև և վերադառնում սկզբնական դիրքին երկու վայրկյանում։ Հետևաբար ալիքի պարբերությունը կլինի երկու վայրկյան։ Հաջորդ հարցը, որին պետք է պատասխանենք, քանի ալիք ենք կարողանում առաջացնել մեկ վայրկյանում։ Դա ալիքի հաճախությունն է, պարբերության հակադարձ մեծությունը, նշանակվում է նյու տառով, և հավասարը մեկը բաժանած տեյի։ Քանի որ հավասարը մեկը բաժանած տեյի, չափամիավորը կլինի վայրկյան մինուս մեկ։ Իսկ միավորների միջազգային համակարգում նրա չափման միավորը հերցն է։ Այսինքն մեր օրինակում մեկ վայրկյանում կտեղավորվի 0.5 ալիք, քանի որ նյուն հավասարը մեկը բաժանած տեյի, մեր օրինակում պարբերությունը երկու վայրկյան էր, հետևաբար հաճախությունը կլինի 0.5 հերց։ Այլ օրինակ, քանի որ սրանք հակադարձ մեծություններ են, ընդունենք, որ մեր օրինակում մեկ վայրկյանում 10 ալիք է տեղավորվում, առաջանում է 10 ալիք, հետևաբար հաճախությունը 10 հերց է։ Եվ հետևաբար ալիքի պարբերությունը հավասար կլինի մեկը բաժանած նյուի, այսինքն 0.1 վայրկյան։ Հաջորդ հարցը. Ինչ արագությամբ են տարածվում ալիքները, ինչ արագությամբ կտարածվեն ալիքները պարանի միջով դեպի աջ։ Այդ հարցին պատասխանելու համար նախ հասկանանք հորիզոնական ուղղությամբ մեկ պարբերության ընթացքում ինչ հեռավորություն անցած կլինի ալիքը։ Դա ալիքի երկարությունն է։ Չափվում է մետրերով և նշանակում ենք լյամբդա տառով։ Ալիքի երկարությունը կարելի է սահմանել նաև երկու պիկերի միջև եղած հեռավորությունը։ Հիմա, եթե ունենք ալիքի երկարությունը, ունենք ժամանակը, որի ընթացքում ալիքը տարածվել է մեկ պարբերության չափով, ապա արագությունը գտնելու համար մեզնից պահանջվում է բաժանել ալիքի երկարությունը պարբերությանը։ Եվ քանի որ արդեն պարզեցինք, որ պարբերությունը հավասար է մեկը բաժանած նյուի, ապա արագությունը հավասար կլինի լյամբդա անգամ նյու։ Օրինակ, եթե լուծենք խնդիր,
Որտեղ դրված է ալիքի արագությունը 100 մետր վայրկյան։ Իսկ հաճախությունը 20 հերց։ Դրվածից կարելի է գտնել ինչպես պարբերությունը, այնպես էլ ալիքի երկարությունը։ Ալիքի երկարությունը հավասար կլինի արագությունը բաժանած հաճախության, վեն բաժանած նյույի։ Եվ հետևաբար լյամբդան հավասար կլինի 100-ը բաժանած 20-ի։ Այսինքն մեր խնդրում ալիքի երկարությունը հավասար կլինի 5 մետրի։ Իսկ պարբերությունը գտնելու համար 1-ը կբաժանենք նյույի, քանի որ տեն հավասար էր 1-ը բաժանած նյույի։ Տեն հավասար կլինի 1-ը բաժանած 20-ի։ Սրա ամբողջ սրա 5 վայրկյան։